Սարքեցի մի բատմություն հայկական հիշողության վրա, որպես ֆրանսահայ երրորդ ծերունդի ավելի ժորնալիստից դուրս էլա եւ գառուցեցի արտիստիկ աշխատանքը, ինչ որ այդ պատմությունը, այդ էրիտաժը, որ մենզ մայրիկս հատկապես այդ քաղաք, որ ես ծնած եմ Ֆրանսիա Ալֆորվիլ, որ շատ հայություն կար վերաբրողների, բացադրեցին ինձ ձեռազբանությունը, ուզեցել եմ այդ իմաժինատիվ պատմությունը լուսանկարչությանի միջոցով ստեղծել մի պամը 22 ապրիլը Տիգրանագեր, Դիարբեկիր ցուցանտես պիտի ունենամ, մենց ցուցանտես, ոչ թե մինակ քաղաքական եւ պատմական ցուցանտես պիտի լա, այլ էսթետիկ ցուցանտես, քանի որ դերը շատ մեծ է, հին պագանիստիկ դերմն է, այսինքն եգիրիցի բես շատ սկամենց եւ ֆիլմը պրոյեկցիոն պիտի ունենամ, ինչու 22, քանի որ 24 ցույց կա Իստանբուլ եւ գուզեմ չխառնել, այսինքն 22 պիտի լա պատումը և 24 պիտի տանք Իստանբուլ։ Երբ որ այդպես մի ձորակիր ունեք, վախի մասին չեք գրնար մտածում, ֆրանսերեն գցեն conviction, ինչպես գրնամ ասեն conviction, ինչ կան այդ ձորակիրին ձիս ջերմ է և սուղ է, որ չեմ մտածել, որ կարող է մի բան լինի, գլխավոր է, որ հասնելն է։